Կառավարությունը հավանություն տվեց դրոշմապիտակների միջոցով մագնիսական, օպտիկական, թվային, լազերային եւ ցանկացած այլ տիպի էլեկտրոնային կրիչների պարտադիր դրոշմավորման մասին օրենքնուժը կորցրած ճանաչելու մասին օրենքի նախագծին։ Նախագիծը ներկայացնող օրենսդրության կառավարման ազգային կենտրոնի տնօրեն Արմեն Եղիազարյանը տեղեկացրեց, որ օրենքը չի գործում։ Առաջին խնդիրը կարում է նրանով, որ այդ կրիչների վրա ինֆորմացիան Էկոնոմիկայի նախարարությունը տրամադրում է տեղեկանք, որ այդ ինֆորմացիան հեղինակային իրավունքները չի խախտում տղտային ձևով եւ ռեալ ստուգելու ձև չկա իրականում։ Արմեն Եղիազարյանը համարում է, որ հեղինակային իրավունքը պաշտպանելը կառավարության գործը չէ, դրանով պետք է զբաղվի էլեկտրոնային կրիչը թողարկողը։ Այդ տիպի արտադրանքը եւ բիզնեսը աստիճանաբար մարում է, որովհետեւ ինտերնետը ըստ էության Ուրեմն փակում է այդ բոլոր հարցերը եւ հեղինակային իրավունքների պաշտպանությունը պիտի գնա ինտերնետ, ու եթե դուք Երևանի խանութներով նայեք այդ տիպի դիսկեր կամ շարքեր վաճառող խանութների քանակը կտրուկ կրճատվելը։ Մեր պայմանավորվածությունը եղել է բիզնեսի կյանքը դյուրացնենք։ Այո, բայց չխաթարելով եկամուտների հավաքագրումը։ Մեր ծրագիրը պայմանավորվածությունը այդպես է եղել եւ ես խնդրում եմ այս ուղին շարունակենք։ Այո, պարոն Վարչապետ։